Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն հարց ընձեռելու հնարավորության համար։ Սրբազան հայր, ես ապագա Էրիկ, ես ապագա դիվանագետ եմ, պատմաբան, դեռևս դիմորդ եմ։ Ակամայից արաբական ոստիկանապետություն հիշեցնող մեր երկրում, երբ գործող վարչախումբը ուղղակիորեն պատասխանատու է միայն ժողովրդին հարկերի ենթարկելու և ճնշելու համար, գործում է նրանց չարավոր անգործությունը և հանցավոր նաև մեղսակցությունը հոգևոր դաշտում ևս, երբ աղանդավորները ծլում, ծաղկում, զորանում են ցավոք և նրանց մասնակցությունը այս ամենում ևս ակնառու է, անգամ կան բազմաթիվ փաստական տեղեկություններ։ Իմ հարցը հետևյալն է. ինչ պետք է անենք մենք հիմա, այսօր և վաղը Աստծո կամոք տեղի ունենալիք իշխանափոխությունից հետո։ Այդ տղա այդքանը գիտեր, ենը պատասխան է լինում։ Օրինակ ինչ դիվանագետ մարդ ես ասել։ Գիտես ինչ տեքստ ասեցիր։ Ես մի ամբողջ կյանք ապրել եմ, այդ տեքստը չէի կարող ասել։ Որ իմաստով ինչ պետք է անենք, երի։ Ուղղակի պետությունը պետք է վերադառնա իրավական դաշտ։ Նայեք, հայ եկեղեցու համար ինչքան է տարօրինակ հնչին։ Ոչ այս կերպով, բայց ազատությունը կարևոր, և քրիստոնեության համար ազատությունը կարևոր երևույթ, ասեմ, գաղափար, ասեմ, միավոր, ասեմ, կարևոր հատկանիշ ու գաղափարը ազատությունը։ Ազատության ոչ միայն ազատություն որպես բացարձակ արժեք, այլ նաև ազատության ընկալում նույնիսկ։ Եվ երբեք սահմանափակում այդ իմաստով հայ եկեղեցին ճնշումների, բռնությունների և այլ իմաստով չունի։ Եվ բայց այդ ազատությունը պետք է ծառայի մարդու որակների բարձրացմանը, իրավունքների, պատասխանատվությանը, դա չպետք է դառնա ազատականացված, այսպես կոչված հասարակության մեջ գրեթե անարխիայի վերածվող վիճակի, որը իմիջիայլոց հարաբերականության տեսությունը սոցիալական հարաբերությունների մեջ բերում է մեզ, ինչ ուզում եմ անում եմ, վերջ։ Հիմա գալով կրոնական ոնց որ ազատության մասին էր խոսքդ, հա, թե գործունեության, ուրեմն պետք է սահմանվի այդ գործունեության ոչ թե հոգևոր միայն ասպեկտով, այլ պետության անվտանգության տեսակետից, ինչպիսի անվտանգային միջավայրն այս կազմակերպությունը ստեղծում կամ չստեղծում, ինչպիսի վտանգներ են բերում, արդյոք ծառայում են տարբեր գործակալական ցանցերի, տարբեր պետական շահերի, որովհետև հոգևոր գերությունը ավելի մեծ է, քան ֆիզիկականը։ Տեսեք, այս օրինակը շատ եմ բերել։ Մովսես Խորենացին մեզ պատմում է Արա Գեղեցիկի և Շամիրամի մասին։ Ինչ է մեր մտքի մեջ այս պատմությունը։ Լեգենդ, առասպել չէ, բայց խորքում շատ կարևոր պատգամ ունի։ Շամիրամը հաղթել է Արա Գեղեցիկին, ժողովուրդը ընդվզել հայերը։ Շամիրամը տեսնում է, որ այդ ընդվզումը կարող է բերել նոր պատերազմի և մի գուցե չկարողանա դիմակայել։ Եվ ինչ անում, ստեղծում է պաշտամունքային միջավայր, արալեզներով պայմանավորված Արա Գեղեցիկով և բերում է Հայաստան։ Եվ ոչ միայն Արա Գեղեցիկի պաշտամունքով, այլ նաև իր կուրքերի, ասում եմ Մովսես Խորենացին, այսինքն ֆիզիկական այդ հաղթանակը իր
շորշափելիա դարձնում նաև ոգևոր գերության։ Եվ բոլոր ժամանակներում նույնն է, նույնն է 1991 թվականից հետո այդ մեծ աղետից հետո, պատերազմից հետո, աշխարհակահաղական իրավիճակի փոփոխություններից հետո։ Եվ հետևաբար մեր կյանքում բացի իր ոգևոր արժեքից նաև պետական նշանակություն պետք է հաշվառնել։ Ինչպես է դա նպաստում և ծառայում պետությանը և զարգացմանը, ինչպես ասել եմ, հայկական օրակարգին, արդյոք այնտեղ անվտանգային խնդիրներ չկան, արդյոք այնտեղ նրանց միջոցով գործակալական ցանցեր չեն գործում, որովհետև որտեղ զենքը չի աճում, այնտեղ ոգևոր դաշտն է աճում։ Սա շատ բոլոր բարոյական գաղափարական։ Հետևաբար պետք է ուղղակի օրենքը կարգավորվի ավելիով և հավասարությունը թող լինի բոլորի միջև, բայց այդ ու անդերց այդ մի քանի ասպեկտը, որ նշեցի, դրանք շատ կարևոր լրջագույն ուսումնասիրության թեմա պետք է լինի։ Կարծում եմ այսքանը։ Շնորհակալություն հարցի պատասխանելու համար, Սրբազան Հայ, ճիշտ ասած, մեկ անգամ ես հանդիպում եմ ունեցել ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Արմեն Խաչատրյանի հետ, և նրան այս նույն ոճով տվեցի հարցը, թե ինչու պետությունը չի կանխում աղանդավորների աճը, և այսպես էլ նրան էի մեղադրում, և նա հունը փոխեց այլ կողմ, նա սկսեց եկեղեցու մեղադրել, թե եկեղեցի շատ գործ ունի աղանդավորներին կասեցնելու համար, և մեղադրեց նաև Սրբազան ամենայն հայոց կաթողիկոսին, նաև մեր Սրբազան հայերին քաղաքականությամբ զբաղվելու մեջ, որ ես ամենևին էլ դեմ եմ, ուզում եմ իմանալ այդ ինչ պետք է անի եկեղեցին, որ չի անում, և ինչու են նրանք շարունակ մեղադրում եկեղեցուն։ Շնորհակալություն։ Նախ եկեղեցին միայն եկեղեցականները չեն, բնականաբար իր ամբողջության մեջ են։ Երկրորդ, եկեղեցին իր գործառույթները իրականացնում է այնքանով, որքանով իր հնարավորություններն ու կարողություններն են։ Սա ներառական պետք է դառնա բոլորի համար։ Պարզապես մեղադրելու եկեղեցին մյուս կողմից դռները բացելու, որով ինչ ուզենա անել, դա երկերեսանությունը, երեսպաշտությունը։ Իսկապես այդպես է, որևէ ձևով աջակցություն ունեցել են այդ ծրագիրը իրականացնելու համար, լավ եկեղեցում, ունեցել է պետությունը, որևէ կերպով, նյութական միջոցները, հնարավորությունների դաշտ ստեղծելու, ոչ, չի ունեցել, բասա պետության անվտանգության խնդիրների մեջ չի մտնում, եկեղեցում, ասեք օրինակ ոսկե պարուն կանգնած Եհովայի վկանների քարոշչությունը, եկեղեցու գործը է պետական անվտանգության ծառայակիցների, ծառայողների, որոնք գնում էին մարդկանց քարոզում էին զենք չվերցնել և այլն և այլն և այլն սահմանային գոտիներում։ Սա ինչ է պետական անվտանգության խնդիրը, թե ոգևոր։ Դա կեղծ խոզակցությունը, դա աշուշտ որ պետք է տեղի ունենա փոխ լրացմամբ, բայց պետությունը չպետք մտածի իր ամբ, այսինքն սրանք չեն էլ մտածում, եթե մտածեն այսպիսի իրավիճակում մենք չենք այդում։ Երկրորդ տղես հիշի, Երիկ ջան, ով քեզ ասում է քաղաքականություն բառը, հիշի, որ մեր երկրում քաղաքականություն գոյություն չունի, ամեն ինչ հիմնված է այս մարդու որդիների կողմից, քմաճոքի, ստի մանիպուլացնելու, խաբելու, մոլորեցնելու վրա, որևէ գործառույթ քաղաքական իմաստով չի իրականանում, որևէ ինստիտուտ որպես քաղաքական միավոր չի գործում, հայկական ժամանակ թերթը ավելի մեծ ազդեցություն ունի, քան ներքին զորքեր, ներքին գործերի նախարարությունը կամ դատախազությունը կամ նույնիսկ ազգային անվտանգության ծառայությունը, այն իրենց մյուս քարոշչամիջոցները էլ ավելի մեծ ներկայություն ունեն, քան որևէ ինստիտուտ Հայաստանը։ Սա իրականությունն է։ Եվ հետևաբար մեր գործը ոչ թե քաղաքականությամբ զբաղվելն է, և եթե նույնիսկ զբաղվում են, այդ պատճառը եղել այն, որ դուք այնքան եք ոչնչացրել ամեն ինչ, որ ստիպված մենք էլ ենք զբաղվել, բայց մարդկանց սաստելը, ասելը, որ սա սխալը, եկիր հանձնելը սխալը, այս քաոսը ստեղծելը սխալը, այս թշնամությունն ու ատելությունը տարածելը սխալը, ձեր բարձր ամբիոններից կամ ցածր ամբիոններից ամենագրեհիկ խունիգանական վարք ունենալը սխալը, փողոցում մարդկանց վրա թքելը սխալը, ավտոյի տակ գցելը սխալը,
Սա քաղաքականության հետ ի՞նչ կապ ունի։ Երկրորդ, եթե հիմա մանրանամ գամ է դաշտ, բա իրենք էին ժամանակին ուզում, որ հոգևորականությունը քաղաքականության մեջ մտներ։ Ինչո՞ւ հիմա էլ չեն ուզում։ Դա այն ձեռք կտրելու պատմության պես է։ Ձեռքս կկտրեմ, ես ինչ բանը չեմ անում։ Նույն պատմությունն է տվես։ Եվ հետևաբար, երբ որ ասում ես մարդիկ ստախոս են ամբողջ էությամբ, ճիշտ եմ ասում, էլի պետք է կրկնեմ, որպեսզի նաև դուք էլ հիշեք և դուք էլ հիշեցրեք սրա մասին, հրապարակում հազարավոր մարդկանց ներկայությամբ 5 րոպեանոց տեսանուց է դրվել այս մարդու ստախոս լինելու մասին, դերքվել է մինչև այսօր, թե չէ երկրում, արդեն 4-րդ օրն է, չէ՞, 4-րդ օրն է, երկվել, այսինքն այդ էլ եմ ասում, այդ ժապավենը կարող էր լինել մի քանի ժամ, 4-5 րոպեանոց ժապավենը, երկվել են ստերը, թե ոչ, երկել է որև է պաստ, որ այդ արձանագրված է, թե ոչ, չի երկվել, բայդ մարդիկ ինչ բարոյական իրավքով կարող են սրան նրան մեղադրել ինչ-որ բաների մեջ, ոչ մի, մեր ամբողջ, առանցը դրա մասին է, ուրիշ ոչ մի բանի մասին է,